Նոր Նորքի թաղապետը հրաժարական տվեց։ Արդյոք սա բավարարում է, բավարար պահանջ է, հա, հրաժարականով միայն հնարավոր է բավարարվել։ Իհարկե ոչ։ Այդ ամենին իրավական հետևանքներ պետք է լինի։ Ինչ վերաբերում է մնացած դրվագներին, պիտի ասեմ, եթե մարդը հրաժարականից հետո իջնում եւ հայտարարում է, որ չի փոշմանել, քանի գրոշ արժի այդ հրաժարականը։ Հետևաբար այդտեղ մարդիկ ցույց են տալիս իրենց իրական դեմքը եւ այստեղ ժողովուրդը պիտի լուրջ հետևություններ անի, այնպես որ առաջիկա գործընթացները լինելու են միակ հնարավորությունը մաքրել այս համաճարակը, որ կա մեր պետական հիմնարկներում, մասնավորապես քաղաքապետարանում։ Այսինքն Տեր Մարգարյանի պատիժը սահմանափակվելու է միայն հրաժարականով եւ ուրիշ այլ պատիժ։ Ես դժվարանամ, չէի ուզենա իրադարձություններից առաջ ընկնել, բայց մենակ այն, որ իրեն ավելի մեղմ հոդվածով են մեղադրանք առաջադրել, քան իր բռնության զոհին, դրա համար էլ հասկանալի է, թե ինչա կատարվում, էլի։